Ամենօրյա քրիստոնեական աղոթք քնելուց առաջ։ Սիրո Աստված երկնային Հայր, երկնքի երկրի արարիչ, այս գիշեր խոնարհաբար կանգնում եմ քո սուրբ ներկայության առջ, սրտով լի երախտագիտությամբ ես գալիս եմ քեզ երկրպագելու, ճանաչելու քո մեծությունը, հանձնվելու քո անսահման սիրուն։ Դու ես ալֆան օմեգան, սկիզբն ու վերջը, նա ով իր ուժով շնորհով պահում է ամեն բան, հանգստի այս ժամին ես քեզ եմ հանձնում իմ սիրտը, միտքս, հոգիս։ Տեր, օրվա վերջում ես նայում եմ անցյալին, տեսնում քո ձեռքը, որ առաջնորդում է ինձ ամեն պահ, շնորհակալություն եմ հայտնում քեզ կյանքի, շնչած օդի, ինձ սնող սննդի, իմ կողքին դրած մարդկանց, քո ներկայության համար, որ երբեք չի լքում ինձ, նույնիսկ պայքարների, մարտահրավերների մեջ ես գիտեմ, որ դու ինձ հետ ես, քանի որ քո խոսքն ասում է՝ մի վախեցիր, որովհետև ես քեզ հետ եմ։ Մի ընկճվիր, որովհետև ես քո Աստվածն եմ, Եսայի 41:10, շնորհակալություն, Հայր, քո հավատարմության համար, որ երբեք չի տատանվում։ Աստված, դու արժանի ես ամեն բատվի, փառքի, երկինքը հռչակում է քո վեհությունը, ստեղծագործությունը երգում է քո գովքը։ Այս գիշեր ես միանում եմ այդ երկրպագության խմբին հայտարարելով, որ դու ես ինքնիշխան, սուրբ, արդար, քո բարությունը լցնում է իմ սիրտը խաղաղությամբ, քո ողորմությունը ծածկում է ինձ սիրո թիկնոցով։ Ինչպես կարող եմ չկովաբանել քեզ, Տեր, ինչպես կարող եմ չերկրպագել քեզ, երբ այն ամենը, ինչ ես ունեմ քեզնից է։ Խնդրում եմ քեզ, Հայր, մաքրիր իմ սիրտը, մինչ ես պատրաստվում եմ հանգստանալ, եթե այսօր մեղանչել եմ մտքերով, խոսքերով կամ գործերով, ների՛ր ինձ, Տեր, քո խոսքը խոստանում է, որ եթե խոստովանենք մեր մեղքերը, դու հավատարիմ, արդար ես ներելու մեզ, մաքրելու ամեն անիրավությունից, ահ Հովհաննես 1:9։ Լվա ինձ քո փրկագնող սիրով, նորոգիր իմ մեջ ուղիղ ոգի, թող ես քնեմ մաքուր խղճով, խաղաղ սրտով իմանալով, որ հաշտվել եմ քեզ հետ։ Ես քեզ եմ հանձնում, իմ Աստված, այն բոլոր հոգսերը, որոնք փորձում են խլել իմ խաղաղությունը այս գիշեր, վաղվա անհանգստությունները, անցած օրվա բեռները, վաղվա անորոշությունները բոլորը դնում եմ քո ոտքերի մոտ, քո խոսքն ինձ սովորեցնում է քեզ վրա գցել իմ բոլոր հոգսերը, որովհետև դու հոգ ես տանում իմ մասին, Պետրոս 5:7։ Օգնիր ինձ վստահել քո կատարյալ ծրագրին իմանալով, որ դու այն Աստվածն ես, ով երբեք չի քնում, չի ննջում, միշտ հսկում է իր զավակների վրա։ Տեր, խնդրում եմ քո պաշտպանությունը ինձ նրանց համար, ում սիրում եմ, մինչ մենք քնած ենք, ուղարկիր քո հրեշտակներին, որ բանակ դնեն մեր շուրջ, ինչպես խոստացել ես Սաղմոս 34:7-ում։ Պահպանիր մեզ ամեն չարիքից, թշնամու ծուղակներից, ծածկիր մեզ քո թանկագին արյունով, Հիսուս, թող մեր երազները առաջնորդվեն քո Սուրբ Հոգով բերելով խաղաղություն, հայտնություն, իսկական հանգիստ, թող այս գիշերը լինի քո խաղաղության արտացոլանք, վերականգնման պահ, որպեսզի վաղը արթնանամ ուժերով ապրելու քո փառքի համար։ Հիսուս, իմ փրկիչ, շնորհակալություն եմ հայտնում խաչի վրա քո զոհաբերության համար, որն ինձ մուտք տվեց դեպի Հայրը, հավերժական կյանք, քո շնորհը պահում է ինձ, քո սերը ստիպում է ինձ ապրել քեզ համար, Սուրբ Հոգի, առաջնորդիր ինձ ճշմարտությամբ, մխիթարիր իմ սիրտը, օգնիր ինձ լսել քո մեղմ ձայնը, նույնիսկ գիշերվա լռության մեջ, Սուրբ Երրորդություն, ես հանձնվում եմ քեզ երկրպագելով քեզ իմ ամբողջ էությամբ։ Խնդրում եմ նա, Տեր, նրանց համար, ովքեր տառապում են այս գիշեր, մխիթարիր տառապող սրտերը, բուժիր հիվանդներին, ազատիր ճնշվածներին, հույս տուր նրանց, ովքեր ուժասպառ են, թող քո լույսը փայլի խավարում խաղաղություն բերելով, որտեղ քաոս է, սեր, որտեղ ցավ է, օգտագործիր ինձ, Հայր, որպես քո սիրո գործիք, որպեսզի արթնանալով ես կարողանամ արտացոլել քո փառքը ամեն ինչում, ինչ անում եմ։ Այժմ, Տեր, ես հանգստանում եմ քո հավերժական գրկում, ինչպես Սաղմոս 2-ն հայտարարեց։ Խաղաղության պարկում եմ, անմիջապես քնում, որովհետև միայն դու, Տեր, ես ապահով ես պահում, Սաղմոս 4:8, թող այս գիշերը լինի քո ներկայության սրբավայր, քեզ հետ մտերմության պահ։ Լցրու իմ սիրտը քո խաղաղությամբ, որ գերազանցում է ամեն խելք, երբ առավոտյան բացեմ աչքերս, թող կարողանամ ասել. Քո ողորմությունները նորոգվում են ամեն առավոտ։ Մեծ է քո հավատարմությունը, Ողբ 3:22-23։ Ես սիրում եմ քեզ, Տեր, երկրպագում եմ քեզ ամբողջ սրտով, Հիսուսի իմ փրկչի անունով եմ աղոթում, ամեն։